Հնարավորությունը ուղերձի նախագահ հիցեր, ուղերձի նախագծով հարահեղ ուստի առաջարկեր, ուրեմն ներկայացրել, որը իրավունքի ուժով պիտի գումարվի, եթե չեմ սխալվում եմ 2017-ին, առաջարկա որպեսի դա տեղի ունենա ավելի շուտ, և խորհուրդը չընդունեց այդ առաջարկը, դեռ կառավարող քարտեզը պայմանագրությունը ամբողջական խորհրդի ներկազմով դեմ է գալիս։ Իսկ ամսի տակնենք, որովհետև հարգելի գործընկերներ, այնտեղ երկու հատված կա ուղերձի տեքստի մեջ, չգիտեմ ծանոթացել եք թե չէ։ Ուղերձի տեքստում կան հարցեր, որոնք քաղաքական բնույթի հարցերն վերաբերվում են անվտանգային հարցերին, սահմանազրջմանը, սահմանագծմանը և այլն։ Ես առաջարկեցի, որ մեր գործընկերները գան և վաղը մեկնարկող կարելի ստեղի հասնում, եթե ունենան հարցեր, քննարկեն դեր բոլոր հարցերը, նաև կան և օգտվեն կառավարության հարցերը պատասխանի հնարավորությունից ու այդ իրենց բոլոր մտահոգությունները ուղղեն Հայաստանի Հանրապետության ընտրված վարչապետին և կառավարությանը։ Իսկ մյուս հատվածով այս ուղերձում տեղ գտած հարցի մասով մենք համառակարգ ինչպես հայտնենք մինչև այս վաղը չունենք, հետևաբար մենք չունենք։ Իսկ 17-ին եթե լիներ կամազայն է։ Եթե լիներ չէ, լինելու է ամեն դեպքում, տեսեք, կանոնակարգ, համազայն կանոնակարգ օրենքի, երբ որ պատգամավորների անհրաժեշտ թիվը կանոնակարգով սահմանված դիմում է արտահերթ լիստի համար, 5-րդ աշխատանքային օրը կամ 5 աշխատանքային օրվան հաջորդող օրը իրավունքի ուժով գումարվում է արտահերթ լիստ։ Այդ արտահերթ լիստը կարող է տեղի ունենալ, կարող է տեղի չունենալ։ Ես ուզում եմ տեղեկացնել, որ մենք նման օրակարգ չունենք, դրանից բխող բոլորը։ Այստեղ տեղի չի ունենալ։ Այսինքն տապալել եք։ ԿՊ-ն բոյկոտ արել է։ Հարգելի գործընկերներ, հարգելի լրագրողներ, ես այն ինչ որ հիմա ասացի, երկրորդ անգամ եմ ասում, երրորդ անգամ նույնը չեմ պատասխանում։ Ռուզան ջան, մենք նման օրակարգ չունենք, հետևաբար այդ օրակարգը մեզ համար է։ Կարող եք ախնում եք, որ ԿՊ-ից ներողություն մասնակցի։ Կարող եք ախնում եք, որ ԿՊ-ից մեկը կոնկ քվյարկի։ Կարող եք ախնում եք, որ ԿՊ-ից կոնկ քվյարկի։ Հարցը հնչում է։ Ես ձեր գործընկերն եմ։ ԿՊ-ից Նիկոլ Փաշինյանն ասում էր, որ ժողովուրդն է իշխանության աղբյուրը։ Եվ որ պահին, որ ժողովուրդ կոնցենտրացա, ես կհեռանամ, կգնամ։ Հապոլ էր Նիկոլ Փաշինյանը։ Որովհետև կասնեք մեր օրակարգը աչքում, ո՞նց ձեր օրակարգը ժողովրդի։ Դուք Բոլոր Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները, ովքեր որ համաձայն սահմանադրությամբ օժտված են Հայաստանում իշխանություն ձևավորելու իրավունքից, մենք բոլոր նրանց համարում ենք մեր ժողովուրդը, մեր քաղաքացիներին, նույնիսկ այն մարդկանց, ովքեր որ մեր ընտրողները չեն, ովքեր որ դժգոհ են ուրեմն այս կամ այն բանից, մենք այդ քաղաքացիներին ևս ակնճարում ենք լինում, բայց արձանագրումը, որը Նիկոլ Փաշինյանն արել է, արձանագրումը, հիմնարար արձանագրումը Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին, ժողովուրդը ընտրությունների միջոցով ձևավորում է իշխանություն և ձևավորել է 2021 թվականին իշխանություն, և Հայաստանի Հանրապետությունում կա լեգիտիմ խորհրդարան, ու լեգիտիմ վարչապետ և լեգիտիմ իշխանություն։ Հետևաբար մենք նման օրակարգ ունենք։ Պարոն Կոնջոյան, շարժման անդամները ունեն վստահություն, որ առանցին ԿՊ-ականներ այն ամենը կմիանան իրենց իշխանության գործընթացին։ Հնարավոր է օրինակ դրանց մեջ Ինչ հիշում եք, ձեր այդ շարժման առաջնորդը հայտարարում է, որ իրենք ունեն ինքնիշմենտի համար առաջ ձայները, հիմա կգան կանեն չի անում։ Գալիս է մի ժամա տալիս հրաժարականի համար, հետո այս անգամ մի քիչ ավելի կրեատիվ է գտնվել, 96 հատ 1 ժամա տվել։ Մի ժամը չաշխատեց, 96 հատ 1 ժամա տվել։ Հավես հետո պարզվեց, այս ուղերձի պատմությունից պարզվեց, որ դա լավ չեն հաշվարկել։ Այդ 96 հատ 1 ժամն էլ լավ չեն հաշվարկել։ Որտեվ այդ ամսի 17-ը ոնց որ թե 96 ժամից գումարած եւս մի հատ 96 ժամը։ Ժամ պատարակ չունեն ես մարդ։ Խոսքը ձեր ճանապարհին է։ Հետևաբար հարգելի գործընկերներ, նման օրակարգ չկա, քաղաքացիական խոսքը ձեր մասին է։ Քաղաքացիական պայմանագրի խմբակցությունը կուռ է եւ ամուր է։ Դուք խոսում եք ձեր մասին։ Եթե ես մասով հարց չկա, լուսավոր Հայաստանը կուռ եւ ամուր չէ։ Մի րոպե, փողոցում հավաքված մարդիկ ժողովուրդ են թե չէ։ Հաջողություն սիրելի։ Փողոցում հավաքված մարդիկ ժողովուրդ են թե չէ։ Ո՞նց է լեգիտիմությունը ցեղ, ո՞նց է լեգիտիմությունը։